խնդիրն է ոչ անել Հայաստանի Հանրապետության կառավարությանը դադարեցնել Հայաստանի Հանրապետության տարածքում շների սպանդը եւ Հայաստանի Հանրապետությունը հրավիրել այն միջազգային կազմակերպություններին, որոնք իրականացնում են ստերջացման եւ պատվաստման ծրագիր։ Տարիներ շարունակ լինելով այս գործունեության մեջ, ոչ չնայած ոչ պետական մակարդակով, միևնույնն է, արդեն լիարժեք տիրապետում ենք խնդրին եւ Հայաստանի մասշտաբով իսկապես կա լուրջ խնդիր, քանի որ Երևանից բացի որևէ այլ համայնք, որևէ այլ մարզ ընդհանրապես գումար չի տրամադրում ակնկենդանների խնդրի լուծման համար։ Մեր ամսի 6-ի միջոցառմանը նպատակ ունեն կառավարության ուշադրությունը հրավիրել ոչ միայն Երևանի խնդրին, այլ խնդրին ընդհանուր առմամբ ամբողջ Հայաստանով մեկ։ Ուրեմն նախ առաջ պետք է ասեմ, որ իսկապես ընդհանուր առմամբ կենդանիների հիմնախնդիրների լուծման առումով շատ բան է փոխվել ներկայում, ինչու, որովհետև բացարձակ ակնհայտ է առաջին հերթին Հայաստանի Հանրապետության կառավարության եւ բնականաբար արդեն նաեւ առանձին գերատեսչությունների բարի կամքը որևէ կերպ խնդիրը լուծելու, կարգավորելու, որովհետև հասկանալի է, որ նախկինում դա չի արվել, ուստի ոչ միայն միտումնավոր, այլև որովհետև չեն եղել համապատասխան կարծիքները այն շրջանում, թե ինչպես պետք է իրապես լինի հանրային անվտանգության եւ առողջապահության խնդիրների կարգավորումը, մարդկային հասարակության հետ առնչվող հարցերը, եւ այս առումով մենք արդեն ունենք բավականին առաջընթաց, քանի որ հանդիպել ենք տարբեր գերատեսչությունների հետ հենց կառավարության հանձնարարականով, այսինքն դա տարածքային կառավարման եւ զարգացման նախարարությունն է, բնապահպանության նախարարությունն է, մենք արդեն ունենք նաեւ քաղաքական ծրագրերը ներկայացված կրթության եւ գիտության նախարարությանը, որ արդեն կսկսենք ազգային ժողովի հետ եւս աշխատանք, որը վերաբերում է օրենսդրական բացարձակ բաց դաշտը կարգի բերելու եւ այսպիսի պայմաններում հնարավոր կլինի անշուշտ կարգավորել թե օրենսդրական, թե ռազմավարական ծրագրերի, թե կրթության ու քաղաքացիական ոլորտները։ Դինգո թիմ հասարակական կազմակերպությունը այն բացառիկ կազմակերպությունը, որ տարիներ շարունակ իրականացրել է գրագետ գործունեություն այս ոլորտում, եւ շատ դեպքերում նույնիսկ ուղղորդել պատկան մարմիններին, թե ինչպես պետք է կանխել եւ պայքարել թափառող կենդանիների դեմ, եւ լուծել այս հիմնախնդիրը ի վերջո Հայաստանում, որովհետեւ բազմիցս նշել են, որ Հայաստանը այն երկրներից է, որ կարելի է շատ կարճ ժամանակահատվածում այս խնդիրը լուծել։ Մարդիկ ցանկանում են ունենալ խաղաղ, առողջ շնչավայր եւ չտեսնել այն բոլոր բարբարոսությունները, որոնք տարբեր քաղաքներում տեղի են ունենում օրենսերեկով երեխաների աչքի առաջ սպանող կենդանիների տեսքով։ Եվ վերջապես մենք մի օր պետք է հասնենք այն պետությունների մակարդակին, որոնք վաղուց արդեն խնդիրը լուծել են, թե եւ զարգացվածության տեսանկյունից Հայաստանը կարող է շատ ավելի բարձր կենսամակարդակ ունի եւ կյանքի որակ։ Ամոթ է, որ մենք դեռևս այս խնդիրները ունենք մեր երկրում։ Սա մի խնդիր է, որ առաջնային առողջապահության եւ հանրային անվտանգության խնդիր է, եւ որքան մենք հանդուրժող ենք նախև առաջ միմյանց, որքան ավելի անվտանգ ենք շրջակայմիջավայրի կանոնները պահպանելիս, այնքան ավելի հարմար կլինի մեր բնակեցությունը ընդհանուր առմամբ, որովհետեւ որպես այդպիսի կենդանիները եղել են կամ կլինեն եւ նրանք միշտ զուգորդվում են մարդկանց հետ։ Ինչ կա կերտոտ կենդանի կապնցի մարդ, մենք երեխաներին հենց փոքր ժամանակից պետք է սովորեցնենք, որ ոչ թե չի կարելի կպնել շներն, այլ կպնելը պետք է անպայման լվացվել, այսինքն այստեղ ոչ թե կան կենդանիների կապված վտակ, այլ հիգիենայի կանոններին չտիրապետելու խնդիր իրական։ Չեմ թողնում շանասիրեմ, բայց այն կերտոտ կարուսելներից հենց ասեմ, հա, այս դրան համար ավելի կերտոտ է, որտեղ մարդիկ են կպնում։ Այսինքն կամ կարծրատիպ է, ավելի օրինակ մաքուր է, պաշտպանված դուն կոչերը, որ երեխաներին թողած զբաղվում են կենդանիներով, մարդկանց հարցերը չլուծած ընկել է կենդանիների հետևից, այդ արտահայտությունները իրականում շատ անհիմնում եւ թող կոպիտ չթվա անգլագետ են հնչում, որովհետեւ տարեկան 5 միլիոն դոլարից ավելի հատկացվող գումարները ծախսվել են ոչ նպատակային, գերագույն անգլագետ ճանապարհով, ես թույլ կտամ որպես կամավոր, հա, ասել այդ կարծիքը։ Եվ այսօր դա է պատճառը, որ ունենք այն, ինչ ունենք, եւ չունենք այն, ինչ չունենք։ Ուղղակի յուրաքանչյուր բանակայում, անգամ սննդի առումով, մարդիկ պետք է անվտանգության կանոնները անպատճառ բնականաբար պահպանեն, եւ այդ պարագայում արդեն բացարձակապես որևէ խնդիրներ չեն։ Ինչու՞, կենդանիների բազմաթիվ կացարաններ կան եւ կենդանական այգիներ, եւ այդպիսի հաստատություններում աշխատող ոչ ոք ոչ մի հիվանդություն երբեք չի ունենում, որովհետեւ նրանք դա են բնականաբար պահպանում։ Ոչինչ անում բոլորը վաղ ժամը 4-ին կարողական շենքի դիմաց միանալու ես,
հանրապետության հրապարակում եւ մենք գնանք նաեւ քաղաքապետարա, որպեսզի այնտեղ նույնպես հանձնենք մեր խնդրագիրը, որտեղ մեր պատրաստակամությունն է հայտնում օգնել բոլոր պատկան մարմիններին այս խնդիրները վերջնականորեն լուծելու համար։